Նորանշանակ փոխքաղաքապետ առողջապահության նախկին փոխնախարար Գևորգ Սիմոնյանն այսօրվանից Երևանի քաղաքապետարանի առողջապահության, սպորտի ու երիտասարդության ոլորտները կհամակարգի։ Արդարադատության նախկին փոխնախարար Սուրեն Գրիգորյանն առևտրի, գովազդի և իրավական, իսկ ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի նախկին տնօրեն Ստեփան Մաչյանին վստահվել է ճարտարապետության և քաղաքաշինության ոլորտների ղեկավարումը։ Ավագանու Իմ քայլը խմբակցության ղեկավար Արմեն Գալջյանը նախորդային ազատությունը փոխանցել էր, փոխքաղաքապետերի երեք թեկնածուներն էլ կիսում են իշխող ուժի տեսակետները և նաև այդ պատճառով է ընտրությունը նրանց վրա կանգառել։ Երկու ամիս առաջ Հայկ Մարությանին անվստահություն հայտնելուց հետո քաղաքապետի պաշտոնը ստանձնած Հրաչյա Սարգսյանն ավագանու այսօրվանից տում ընդգծեց, թե նշված բոլոր ոլորտներում կուտակված խնդիրներ կան, վստահ է իր նոր տեղակալների հետ կկարողանան դրանք լուծել։ Ես կարծում եմ, որ շատ լավ թիմ է ձևավորվում, բովանդակային թիմ է ձևավորվում, քանի որ եթե կարմիր գծով նայում ենք, իմ բոլոր տեղակալները և մասնավոր հատվածում փորձ ունեն և պետական հանրային հատվածում փորձ ունեն, որը որ կարծում եմ մեզ ավելի ուժեղ է դարձնելու։ Տևական ժամանակ է, ինչ մամուլը գրում է, թե քաղաքապետի նորանշանակ տեղակալները նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանի, այսպես ասած, կադրերն են, և որ Երևանի ավագանու հաջորդ ընտրություններում սպասվում է հենց Ավինյանի առաջադրումը քաղաքապետի պաշտոնում։ Կապ հաստատեցինք նախկին փոխվարչապետի հետ, մամուլում շրջանառվող այս լուրերին չարձագանքեց, իսկ ինչ հարաբերություններ ունեք նորանշանակ փոխքաղաքապետերի հետ հարցին էլ կարճ պատասխանեց. Նրանց հետ աշխատել եմ ու իմ գնահատմամբ արդյունավետ կաշխատեն։ Մասնագիտության իրավաբան արդարադատության նախկին փոխնախարար Սուրեն Գրիգորյանը վիրավորական համարեց այս կամ այն մարդու կադր արտահայտությունը, ասաց պատրաստ է իր կուտակած փորձը լավագույնս կիրառել նաև նոր աշխատանքում։ 2018 թվականից իսկ փաստացի ավելի շուտ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ եմ, դժվար է պատկերացնել, որ պարոն Ավինյանին չճանաչեմ, շատ լավ հարաբերություններ ունենք, ինչպես այլ կուսակցության մեր շատ անդամների հետ, և ես առհասարակ կարծում եմ, որ մեր բառամթերքից պետք է այս մարդու կադր, այն մարդու կադր դուրս գա, էլի, ասենք, չգիտեմ, նկարահանման դեպքում է կադր լինում, էլի, բայց մարդկանց դեպքում ես կարծում եմ շատ վիրավորական հարասարակ նման ձևակերպումները։ Հանրային առողջության մասնագետ Գևորգ Սիմոնյանն ամբողջությամբ համաձայնեց Գրիգորյանի հետ, ընդգծելով ընդունել է առաջարկը, որովհետև կարծում է, որ անելիք ունի հատկապես Երևանյան պոլիկլինիկաների աշխատանքը բարելավելու հարցում, իսկ թե ինչու ավելի լայն հնարավորություններով իր նախկին աշխատանքը առողջապահության նախարարությունում թողել ու լիազորությունների ավելի նեղ շրջանակով պաշտոնին համաձայնեց, ասաց, այստեղ ավելի շատ խնդիրներ կան։ Մասնագիտական շատ մեծ մարտահրավեր տեսա դրա մեջ, դրա համար ընդունեցին առաջարկը։ Գլխավոր խնդիրը որն է, որ նկատել եք։ Չեմ ուզում դրա մասին հիմա հարաբերական խոսեմ։ Որ ոլորտը, որ ճյուղ առողջապահության։ Դե քաղաքապետարանի ենթակայության մեծ գերակշիռ մասը դա առաջնային օղակն է, այս առաջնային օղակում էլ խնդիրները տեսել եմ։ Վերջերս հետ կպարբերականը ծավալուն հոդված էր հրապարակել, ըստ որի ճանապարհային դեպարտամենտ ՊՕԱԿ-ի գլխավոր տնօրեն Ստեփան Մաչյանը փոխվարչապետ Տիգրան Ավինյանի և նրա նախկին խորհրդական Դավիթ Մանուկյանի ընկերն է։ Բացի այդ, Ստեփան Մաչյանն ըստ նույն հոդվացի աշխատանքի և սոցիալական հարցերի նախկին նախարար Զարուհի Բաթոյանի քրոջ ամուսնու եղբայրն է։ Ազատության հետ զրույցում Մաչյանը պնդեց, թե Ավինյանին ճանաչում է գործի բերումով, իր կենսագրությունը ներկայացնելիս նշեց, որ աշխատել է սոցապ նախարարությունում, երբ նախարարը Զարուհի Բաթոյանն էր։ Պարոն Ավինյանի հետ ես ծանոթացել եմ պետական համակարգի աշխատանքի շրջանակներում, մենք մինչև այդ ծանոթ չենք եղել, չնայած միմյանց հերակա ճանաչել ենք, ու կարծում եմ տվյալ մեկնաբանությունները այս մարդու մարդնա կամ ոչ տեղին չեն։ Նորանշանակ փոխքաղաքապետերին դիմեց ընդդիմադիր Լույս խմբակցության անդամ Թեհմինե Վարդանյանը, հարցրեց, ինչու ավականու ընդդիմադիր խմբակցությունների հետ նույնպես չեն հանդիպել։ Վարդանյանի հարցին քաղաքապետ Հրաչ Սարգսյանը պատասխանեց. Եթե հանդիպել եք Իմ քայլը խմբակցության հետ, դուք հանդիպել եք, որովհետև ամբողջ մամուլը ողողված էր այդ նյութով, հարկ չհամարեցիք, պետ չէ ձեզ մեր քվեարկության ձայները։ Այս խմբակցությունը շարունակում է մնալ Սամսիբեր ռեժիսոր։ Կազմակերպչական առումով երևին բաստողումն է եղել, և կարծում եմ մեր գործընկերները ինստիտուցիոնալ առումով որպես հյուր են, և այդ կազմակերպչական հարցերը մենք պետք է իրականացնենք։ Հայկ Մարությանի հեռանալուց հետո Իմ քայլը խմբակցության քարտուղար Լևոն Հովանիսյանն էլ քաղաքապետի առաջին տեղակալ էր նշանակվել։ Նա քաղաքապետարանի ֆինանսական, կրթության, մշակույթի և տուրիզմի ոլորտներն է համակարգելու։ Իշխող ուժի կողմից Մարությանին անվստահություն
ճապահություն հայտնելուց հետո ազատման դիմումներ էին գրել փոխքաղաքապետ Սերգեյ Հարությունյանը, Սերգեյ Ներսեսյանն ու Գայանե Մելքոմյանը.